իրադարձությունների քրոնիկան եթերում։ Վրաստանում ուսամթերքի կեղծված կիսաֆաբրիկանտների արտադրության համար 1 անձի մեղադրանք է առաջադրվել։ Այս մասին փոխանցեց ֆինանսների նախարարության քնչական ծառայությունը։ Ըստ հաղորդագրության, քննության պարզվել է, որ մեղադրյալը ապօրինի նյութական օգուտներ ստանալու նպատակով մարզերից մեկում արհեստական արտադրամասում սիստեմատիկորեն արտադրել է և վաճառել է կեղծված ուսամթերքի կիսաֆաբրիկանտներ, իսկ համը պահպանելու համար սոյայի հավելումներ է օգտագործել։ Դատարանի որոշման հիման վրա իրականացված քնչական գործողությունների արդյունքում իրացման ցանցից և արտադրամասից ամբողջությամբ հանվել են կեղծապրանքները։ Նշված ցանցագործությունը Վրաստանի քրեական օրենսգրքի 197-րդ հոդվածով պատժվում է ազատազրկմամբ 1-ից 3 տարի ժամկետով։